Հոկտեմբերի 10-ն համաշխարհային հոգեկան առողջության օրն է։ Հոգեկան առողջության խնդիրների ամենակարևոր մասն է դա իրազեկումը եւ կանխարգելումն է։ Եվ այսօր մեր ծրագրի հյուրն է բժշկական հոգեբանության ամբիոնի վարիչ դոցենտ Խաչատուր Գասպարյանը։ Պարոն Գասպարյան, ո՞րն է այսօրվա խորհուրդը։ Դերևս մոտավորապես 12 տարի առաջ որոշվեց այսօրը որպես ինչու են այսօրը որոշել որպեսի ավելի մեծ ուշադրություն հրավիրեն հոգեկան առողջության համար յուրաքանչյուր տարի կա խորագիր։ Այս տարվա խորագիրն է հոգեկան առողջությունը աշխատանքային վայրին։ Եվ ինչու է դա ընտրված, որովհետև մարդը իր կյանքի զգալի մասը անցեք ասում իր աշխատանքի տեղում, եւ եթե այնտեղ կան ոչ համապատասխան հոգեկան առողջության խնդիրները, կարող են սրվել միջանձնային հարաբերությունների, կոնֆլիկտների, վատ վարձատրության, չգնահատված լինելու բազմաթիվ պատճառներով։ Առհասարակ, եթե փորձենք սահմանել, ինչ է հոգեկան առողջությունը եւ որն է իր դերը մեր ֆիզիկական առողջության մեջ եւ ինչպես նաեւ դուք նշեցիք մեր սոցիալական կյանքում։ Առողջությունը միշտ համատում են երանգինու հետ, որի մի կողմը սոցիալական, մի կողմը հոգեկան եւ երրորդ կողմը ֆիզիկական առողջությունն է։ Այդ կերպ ասած, չկա առողջություն առանց հոգեկան առողջության, այնպես որ հոգեկան առողջությունը կարևոր նշանակություն ունի յուրաքանչյուրի համար։ Այդ թվում ավելացնեմ նաև, որ հոգեկան առողջությունը ստրատեգիական ազգային անվտանգություն կարևորություն ներկայացնող հարց է, որովհետև եթե ազգը հոգեպես անառողջ է, այնտեղ շատ սպանություններ կան, շատ հոգեկան հիվանդություններ կան եւ բազմաթիվ դրանից բխող խնդիրներ։ Դուք նոր կխոսեցիք կարևոր խնդիրների մասին հոգեկան առողջություն, որոնք հանդիսանում են նույնիսկ կարևոր sense ռազմավարություն։ Կարող եք ասել վերջի 4 տարիների ընթացքում հաշվի առնելով մեր երկրի այդ տրավմատիկ իրավիճակները, որքանով է այդ տրավմատիկ իրավիճակները, որքանով են ազդել մեր հոգեկան առողջության վրա, որպես այդպեսին։ Եվ կա ինչ-որ նման հետազոտություն։ Գիտեք, կան մասնավոր հետազոտություններ, շատ լավ հարց է, բայց պետք է ասեմ, որ ամեն սկսվել է դերևս COVID-ի ժամանակ, ամբողջ աշխարհը COVID-ի պատճառով տագնապային խանգարումները ավելացրել է մոտավորապես 32-33%-ով։ Այսինքն, ինչպեսին եղել է COVID-ից առաջ հոգեկան առողջության տագնապային խանգարումները, COVID-ից հետո 1/3-ով ավելացել է։ Բացի այդ, մեր ժողովուրդը ապրեց քրոնիկական բազմաթիվ տրավմաներ եւ շարունակում է մնալ այդ տրավմաների ազդեցության տակ, ինչպես սահմանում տեղի ունեցող շարունակական խնդիրները, այնպես էլ 1 տարի առաջ Արցախի տեղահանության խնդիրները, դրանից առաջ պատերազմի պարտությունը, դրանք բոլորը ուզենք թե չուզենք հոգեկան առողջության բացասական ազդեցություն ունեն, բայց նաև ուզում եմ այստեղ մի դրական բան էլ ասեմ, որ տրավմաները միշտ չէ, որ հանգեցնում են խանգարումների, տրավման կարող է օգնել, որ մենք վերանայենք մեր նախկին ապրածը, կարող է օգնել, որ նորովի կազմակերպենք մեր ապագան, հասկանանք մեր թույլ եւ խոցելի տեղերը եւ ճիշտ ռազմավարական պլաններ մշակենք ապագան ոչ թե միայն երազելու համար, այլ նաեւ կերտելու։ Մենք պետք է ազգովի համատեղ հասկանանք մեր խնդիրները եւ կերտենք մեր ապագան։ Շնորհակալություն։